Հարգելի գործընկերներ, սիրելի ավագ եւ միջին բուժաշխատողներ, մեծ ուրախությամբ ուզում եմ ազդարարել, որ սույն թվականի նոյեմբերի 27-ից 30-ը Հայաստանում կայանալիք հայկական առողջապահական միջազգային ցուցահանդեսի շրջանակներում կկազմակերպվի նաև Երևանում ցավի օրեր 2025 արշավը։ Ցավի բժշկության ազգային ասոցիացիայի թիմը երկարատև աշխատանքների արդյունքում մեկնարկելու է նաև ցավի բժշկության առաջին հայկական միջազգային համագումարը, որը Հայաստան կբերի աշխարհի 40-ից ավել երկրներից 100-ից ավելի փորձագետի, ովքեր նեղ մասնագիտացած են ցավի բժշկության ոլորտում։ Այս համագումարը կլինի հիբրիդային, այսինքն դուք մեզ կարող եք միանալ աշխարհի ցանկացած կետից առցանց եւ իհարկե երես առ երես կենդանի շփման նպատակով։ Մենք իհարկե նախընտրում ենք երկրորդ տարբերակը։ Ծանրակշիռ գիտական ծրագրի շրջանակներում դուք հնարավորություն կստանաք ծանոթանալ ցավի մոլեկուլային մեխանիզմներից մինչև կանխարգելիչ գործողությունները, որպեսզի ձեր առօրյա պրակտիկան դառնա ավելի հետաքրքիր։ Իսկ եթե դուք այնպիսի մասնագետ եք, ով հետաքրքրված է հանրային առողջապահական ասպեկտներով, ուրեմն անպայման կգտնեք համապատասխան վիճակագրություն եւ արժեքահենք տվյալներ, այդ թվում Հայաստանի Հանրապետությունից։ Եթե դուք կլինիկական կամ հիմնարար գիտության ջատագով եք, ուրեմն կստեղծեք նոր կապեր։ Այս քառօրյա տոնախմբության շրջանակներում մենք կազմակերպելու ենք հատուկ աշխատաժողովներ եւ իհարկե էքսպերտների հետ հանդիպման հնարավորություն։ Մենք սպասում ենք ձեզ նոյեմբերի 27-ից 30-ը։ Մենք միասին հաղթահարելու ենք ցավը։ Այս տարի Ցավի բժշկության ազգային ասոցիացիան Հայաստանում ամբողջ տարին հայտարարել էր որպես ցավի դեմ պայքարի տարի։ Իսկ սեպտեմբեր ամիսը Ցավի բժշկության միջազգային ասոցիացիայի կողմից հայտարարված էր որպես ցավի հաղթահարման ամիս։ Մենք միասին կարող ենք նոր սկիզբ դնել Հայաստանի Հանրապետությունում, դրանով իսկ բրենդավորելով ցավի բժշկությունը եւ աշխարհի ուշադրությունը գրավելով մեր փոքրիկ, բայց կարողունակ երկիրը։ Կսպասենք ձեզ։